Նորին Սուրբոցություն Տեր Տեր Գարեգին երկրորդ ամենայն հայոց կաթողիկոսի նախագահությամբ Գերագույն հոգևոր խորհուրդը անդրադարձ կատարելով Հայաստանում եւ Արցախում հետպատերազմյան իրավիճակին հանդես է եկել հայտարարությամբ Վերջին շփատներին Արցախի դեմ Ադրբեջանի, Թուրքիայի եւ միջազգային Ահաբեկչական ցանցերի կողմից սանձազերծված պատերազմական գործողությունների պայմաններում մեր հավատարմոր ժողովուրդը հայրենիքում եւ սփյուռքում ապրեց անհուն ցավով եւ աղөтքով առածված ուժերի ներացի ճափով ջանալ աճակցել Արցախահայցանը Արցախի ապաշտպանության բանակին եւ Իլուր աշխարհի բարձրաձայնել Արցախի ազատ ու անկախ կյանքի իրավունքի մասին շարունակելով ապավինել մեր Զինվորի հաղթական ոգուն անվիճարկելի ու կենսական է հરાդատարի պահպանումը եւ տարածաշրջանում տևական ու հուսալի խաղաղության ապահովումը այնուամենայնիվ հરાդատարի վերաբերյալ նոեմբերի 10-ի եռակողմ հայտարարությունը դրանից բխող հետվանքները եւ արկա անորոշությունները արցախի մի հատվածի կորստի փաստը հանգարցակի iberetsi անձությանը հանգեցնելով արթար ընդվզման ինչն իր հերթին հղի է Մեր երկրի ներքահաղակական ապակայունացումը եւ սպառնումը կանգնեցնել հայրենիքը նոր վտանգների արջով։ Այս օրերին կոճված են թուրք չտալ մեր զգացմունքերին եւ առաջնային կերպով երախտագի բացարիգ դրսեւորمام՝ հարգել հիշատակը մեր հերոս Զավակների, որոնք իրենց կյանքը ծայացեցին հանուն մեր հայրենիքի եւ զորացել նրանց ընտանիքերին ու ողջ ժողովրդին, ինչպես նաեւ stackpath կերպով դիմավորել 44 օր շարունակ իգին ամեն զրկանկի հերոսական մարտեր մղած քաջարի մարտիկներին։ Անցնող այս ժամանակահատվածում կայացված որոշումների հակամարտության հակ հանգուցալուծման եւ ազգային համերաշխության վերականգնման համար միմիայն օրինականության նկատմամբ Անվերապահ հարգանքով պետք է պատասխանատվություն կրեն բոլոր պետական մարմինների իրավասու պաշտոնյաները չբացառելով նաև հրաժարականների հավանականությունը։ Իրքե պահպանել իրավունքի ղերակայությունը եւ քաղաքական բոլոր գործընթացները լուսման առաշնորթել Հայաստանի Հանրապետության սահմանադրության շրջանակներում։ Անցմին արկա պայմաններում Անթույլատրելի է ավելացնել մեր ժողովրդի ցավը, ավելի վտանգելով պետության եւ մեր ժողովրդի ապագան։ Առաջին հերթին իշխանությունները, խորհրդարանական անդիմությունը եւ բոլոր հասարակական քաղաքական միավորները պետք է անհապաղ ձեռնაბուխ լինեն։ Երկխոսության, համագործակցության մթնոլորտում լուծումներ գտնելու խնդիրների կարկավորման համար, որևէ շեղում այս ուղից չի կարող ընդունելի նկատվել մեր ժողովրդի ու եկեղեցու կողմից։ Տեղස්ված իրավիճակում անհրաժեշտ է իգին ամենի պահպանել ազգային մեր միասնակությունը եւ հեռու մնալ այն խաթարող քայլերից։ Հետևելով այս օրերին հրաπαրակում հնչող պաշտոնյանների ելույթներին Երևանում տեղի ունեցող անդիմադիր ուժերի հանրահավաքներին եւ ցույցերին այսու հորդորում ենք Հայաստանի Հանրապետության վարչապետին իշխանության ներկայացուցիչներին եւ անդիմությանը զերծ մնալ ապտելություն եւ թշնամանք հրահրող արտահայտություններից սպառնալիքներից ու նմանօրինակ գործողություններից Բռնության ցանկացած դրսևորում, կորստի ցավ կրող մեր ժողովրդին առավել վհատեցնող եւ բորբոքող արարք պետք է արժանանա Варսավանկի։ Դատապարտում ենք ազգային ժողովի նախագահի եւ որևէ այլ անձի նկատмам կիրառված բռնությունները, միev նույն ժամանակ քաղաքական յենթատեքստով որևէ բռնաճնշում։ Մեր հորդորն է ազգային ժողովին եւ հատկապես մեծամասնական խմբակցությանը երկրի շահերի բարձր դիտակցությամբ քաղաքական պատասխանատվություն դրսևորելու եւ վերականգնել Ազգային ժողովի բնականոն աշխատանքը իրավիճակի թելադրությամբ դրանից բխող բոլոր պարտավորություններով հանդերց։ Հարկ է ականջալուր լինել ժողովրդի ծայնին եւ հաղորդ հանրության հիասթափություններին եւ պահանջներին գործել անձնական եւ կուսակցական շահերից վեր պետական մտածողությամբ բարձր գիտակցությամբ ու պատասխանատվությամբ հայրենիքն այսօր կարիք ունի անհապաղ քայլերի ձեռնարկման ամենքի սրփազան պարքն է հայաստանում եւ սփյուռքում մեր գործունեությունը ^{*} ներդրումը ^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*} երի կյանքը այդ ուղիով պետք է պաշտպանենք հայերենի հողի վրա ապրելու մեր իրավունքը արցախը չպետք է հայաթափվի Առանձնակի ցավով ենք անդրադառնում հանձնվելիք տարածքներում մեր ինքնության բազմադարյա վկանների, մատուռների, եկեղեցիների ու վանքերի, ամրոցների, պատմամշակութային կոթողների ու ཐང་արանների վորփացման իրողությանը։ Քոչենկանում պատքան մարմիններին եւ Սփյուրքյան կարող ուժերին համախորուրդ հայոց եկեղեցու հետ ամենջանք իգորձ դնելու փրկելու դրանք Ադրբեջանի հայատյած քաղաքականության հետևանքով հետագա ավերից։ Ամենայն հայոց կաթողիկոսը Գերագույն հոգևոր խորհրդի զորակցությամբ ի շարունակի իր ջանքերը ներդնել երկրում միասնականության ու համերաշխության մթնոլորտի հաստատման եւ անհրաժեշտ ցուցընթացները օրինական ուղիներով առաջնորդելու համար Մեր խոնարումն ենք բերում հայրենիքի պաշտպանության սրբազան горձում անորինակ սխրանքներ դրսևորած մեր բոլոր քաջարի զինվորներին, զորականներին եւ աշխարազորայիններին։ Նաեւ աղոթում ենք ռազմական հանցavor գործողությունների հետևանքով զոհված հայրենիների հոգիների հանգստության համար։ Հայցելով ամենազոր սուրբ հոգու մխիթարության ու սփոփանքի շնորհները նահատակված մեր ցավակների ընտանիքերին, հարազատներին եւ մեր ողջ ժողովրդին։ Ապակինում ու հոգու նորոգություն ենք մաղթում վիրավորված մեր զինվոր որներին հայցելով ጢրոջ զորակցությունն ու օկնականությունը նրանց Քոչենք ուղու մեր ժողովրդի զավակներին այս դժվարին պայմաններում պահպանել զգոնությունը, ողջախոհությունը եւ հավատն ու վստահությունը, որ միասնական ընթացքով մենք ի զորու ենք դուրս գալու ստեղծված բարդ իրավիճակից, հաղթահարելու խնդիրներն ու հառնած մարտահրավերները եւ միասնականությամբ կերտելու հզորությունը մեր հայրենիքի նորոգ հաղթական առաջընթացը եւ լուսավոր գալիքը մեր ժողովրդի։ Աղոթում ենք, որ ամենօգөр տեր նիր սիրով ու օրնությամբ անսասան ապահով ու խաղաղ պահի հայրենի մեր երկիրը տոկունությունը կորով ապարկվելով մեր ողջ ժողովրդին ասված է հայտարարության մեջ